Միգուցե ներկայանում էր դուրս գալուց առաջ։ Լրություն։ Լրություն դալիճում։ Պարոն Քոչարյան, պարոն Օհանյան։ Լրություն, լրություն։ Պարոն Օհանյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես մեծ համոզմունք ունեմ, որ դուք չեք տիրապետում խմբակցությանը, որովհետև ձեր խմբակցությունը թե երեք, թե ես այսօր երեք ասացինք հարցերը անենք, դուք ասցիք հա, իրանք ասին չէ։ Այսօր ձեր խմբակցության կին պատգամավորը դուրս գալուց էլի վիրավորանք է հնչեցնում։ Ես հա, փառք Աստծո, որ դա իմ գործը չի։ Փառք Աստծո, հա, ես փառք Աստծո, որ դա իմ գործը չէ։ Աստված մի արասե, ես ձեր հետ կապ ունենայի։ Ես տարբերություն չեմ դնում, պատգամավորը պատգամավորը լինի։ Շնորհակալություն։ Լավ էլի, պարոն Օհանյան, խնդրում եմ։ Ինչի մասին է խոսքը։ Կարճելի, խնդրում եմ։ Լրություն դալիճում։ Պարոն Նազարյան, լսեցի։ Պարոն Նազարյան, նախ հանգստացեք, մի բաղավեք, պարոն Նազարյան, մի վարկյան էլի, պարոն Նազարյան, Հայաստանի մասին մտածելու մասին մենք իրար հետ կզրուցենք, թե դուք ում ցուցակով եք ստեղ հայտնվել, դրա մասին առանձին կխոսենք, բայց ձեր ասածը, լավ, մի րոպե պատասխանեմ, մի վարկյան լրի պատասխանեմ, հարց ես տալիս, անընդհատ բոլոր ինչ թե պլաստինկ եք կամ միացնում ես, մի վարկյան, չի կարա տրամաբանություն գոյություննի, այսինքն ոնց ես դու պատկերացնում քաղաքացիական կուսակցության պատգամավորները Բաղրամյանից մտնեն, իսկ բաները գան Դեմերչյանից մտնեն, ես ասել եմ որևից է մեկի մուտքը չի սահմանափակվել, ես դրա մասին ասել եմ նախապես, ես դրա մասին ասել եմ երեք, և դա փաստ է, այսինքն ուզեցել եմ պատգամավորները գան Դեմերչյանից մտնեն, իրաց թույլ չեն տվել, ոչ, դա սուտ է, լավ, վերջացրեք, լավ, ուզում եմ հասկանամ, երբ որ ոստիկանների վրա քար էիք շպրտում, այն մարդիկ, ովքեր դուրսը կանգնած էին, ասում եմ, երբ որ ձեր խմբակցության ներկայացուցիչներն էլ էին ընդդեմ, լավ, մի վերացեք խոսակցության, լավ, մի հատ, այն ինչ ես անում հիմա դու ստեղ, հիմա լքի դալիճը կամ նստի, լրի, գեղամ լրի կամ լքի դալիճը, դուրս արի, ինչ ուզում ես արա մի խանգարի նստը, գեղամ մի արադա, գնա, եկեր հեկյատներ են պատմում ստը, լավ, լքի դալիճը, հասկացեմ, ուրեմը նորից եմ ասում, ես հայտարել եմ, որ պատգամավորները ոչ մի մուտքի խնդիր չեն ունեցը և չեն էլ ունեցը, ես չեմ տեսը տեսանյութ, պարոն Նազարյան, լավ, դուք ադեկվատ եք, մեքենայով են էլ, դու ես ստում, գնաստեղից, ես եք ասեմ ընդհարապես չեմ թողի, գնաստեղից, իչի ներքերից, են մարդեմ, ովր արդեն չի թողել, գնա։ Հետաքրքիր ենա, որ միակ մարդում մեքենայով թույլ եմ տվել, որ ներս մտնի, ինքն է եղել ու են բանի մոտից, ասենք երես պաշտություն ու սուտն էլ իրա չապ ու սահմանը վտի ունեն է, էլի, լավ, լքեք դալիճը, ըֆաման, հազար ներեղություն, հարգելի պատգամավորներ, հարգելի հեռուստադիտողներ, չեն հանդարտվում, երեկվա հարցակումը ոստիկանների վրա անտեսում են, ասում են, գիտեք ինչ չեք թողել ներս մտնենք, այսինքն հետ ընթացքի քարեր են շպրտում ոստիկանների վրա, հարցակվում են,
Մի խոսքով, խնդրեմ պարոն Կոնջերան, համեցեք։ Մեծ արգո վարչապետ, ազգային ժողովի մեծ արգո նախագահ